Անհնարին չմար։ Լսիր, բոլոր չարախոսների բերանը կփակես։ Ինչ վերաբերում է քո ծնկի գալուն, դա այդպես չի։ Այդպես է։ Ու հիմա քո երեխայի հետ դպրոց գալը նրանց համար նոր թեմա է բամբասանքի համար։ Երբ նրանք հասկանան, որ դու ինքդ ընդունում ես երեխային, այդ ժամանակ արդեն չեն չարախոսի։ Ինչ անեմ։ Ժողով հրավիրեմ ու բոլորին պատմեմ նրա մասին, որ իմ ամուսինը ինձ համար ուրիշից երեխա է ունեցել, բերել է տուն, ու հիմա ես այդ երեխայի մայրություն եմ անում, հա՞։ Ոչ, սիրելիս, ընդամենը ընդունիր այս երեխային և մի ամանչիր ասել, որ դու երեխա ես որդեգրել և որ սիրում ես նրան։ Միթե դու չես հասկանում, որ առաջի հերթին դու պետք է քո վերաբերմունքով ցույց տաս, որ ընդունում ես այս երեխային, հետո նոր քո հանդեպ պատշաճ վերաբերմունք պահանջես։ Ճիշտ է, բայց որ մեկի բերանը փակեմ, հա՞, ոչ մեկն է, ոչ երկուսը։ Իսկ դու ոչ մեկին մի լսիր, դու մտածիր մեր մասին, մեր ընտանիքի մասին, և ուշադրություն մի դարձրու սրա նրա ասեկոսներին։ Կարելի է գրկեմ փոքրիկ։ Ինչու ես հարցնում, սիրելիս, մի հարցրու, պահանջիր, սա քո երեխաներ է, վերցրու, երբ քեզ պահիր, իսկական մոր նման, ահա։ Մոր ուշըց, հոցեմ քեզ։ Ապսես, որ վաղը տանը չեմ, բայց ոչինչ, երեկվան կգնանք զբոսանքի, հա։ Իսկ առավոտյանով է լինելու փոքրիկի հետ։ Դեր, վաղը Անահիտը կգա արդեն։ Չէ, միայն ոչ Անահիտը, այդ Անահիտը նյարդերիս վրա ազդում է։ Նորից սկսվեց։ Ես չեմ կարծում, որ մենք հիմա պետք է դայակի համար վիճենք։ Ախր, նա լավն է, ընդ հո կատար է, սիրում է երեխային, և հետո լավ է կատարում իր պարտականությունները։ Բավական է, Արմեն, հիմա Անահիտի մեծանման երեկոն չէ, և հետո ես ինքս կարող եմ երեխային խնամել։ Հա, ինչ է, ինձ չես վստահում։ Դե իհարկե վստահում եմ, սիրելիս, ինչի մասին է խոսքը։ Պարզապես ես ուզում եմ, որ ինչ-որ մեկը լինի քո կողքին և հոգ տանի երեխայի համար։ Երեխան ինձ համար հոգս չէ, ես ինքս կարող եմ նրան խնամել։ Նորից նույն խոսակցությանն ենք վերադառնում, այն այր, դու առավոտյան աշխատանքի ես, ես աշխատանքի եմ, ով երեխայի հետ մնալու։ Լավ, դու եք հրավիրիր, բայց ոչ Անահիտին։ Լավ, ինչպես ուզես, միայն արի չվիճենք։ Գնամ պաղպաղատները։ Տես, տեսելա դասի չենք նստել ծնողը կանչել, բա ոնց առիթը բաց չի թողում։ Ասում էի չէ չփախնենք, իմ անիմաստ պատմության մեջ ենք ընգնելու։ Այդ մեկը բացառվում է, որ ես իրա դասերին նստեմ։ Ալո, ես ուզում եմ քեզ տեսնել։ Բայց… Հոստանում երկար ժամանակ չեմ խելու։ Լավ, գալիս։ Լավ, սպասում եմ։ Down, down, down.
Մոտոցիկլով դպրոց ես եկել, հա՞։ Ուզում եմ ինձ 17 տարեկան զգամ։ Մարետ։ Գիտես, այնքան եմ ուզում քեզ գրկեմ ու տանեմ հեռու-հեռու։ Իսկ ես այնքան եմ ուզում, որ ինձ գրկես ու տանես հեռու, շատ հեռու այստեղից։ Մարետ, նենք ես մենք։ Ու հիմա ես ոնց եմ նստելու։ Stick du das so? Ես էլ տուն չեմ գնա, հաստատ։ Տիգրանից կտանես ձեր տուն։